սենց ասեմ, ծերուկ անտանելի է դարձել, պապին մարազմի մեջ, մոտարապես Տրամպի օրինը, ոնց է խոսում, ինտոնացիաները, այդ ճպճպացնելը բան են, զրուցարաններում տենց պապիներ են պատահում են, կեղտոտ բձեք են 80 տարեկան են, որ սա բակը իրանցից զզվում է, բայց իրանք տենց փորձում են խելք բացատրել, մոտարապես այդ ինտոնացիայով հիմարություն է դուրս տալի, նախ եւ առաջ ինչ որ ինքը ասում է այդ պոլիֆոնիան, ինկլյուզիվությունը, բան, դրանից մի 15 վայրկյան հետո ինքը պետք է LGBT-ի շահերը պաշտպանի, այսինքն իրականում որպեսզի տխուր չլինի։ Հա, դե երևի էլի, որովհետև երբ դու խոսում ես բազմազանության մասին, դու պետք է խոսես փոքրամասնությունների մասին, որովհետև եթե աշխարհում տիրում է այդ իրանց պատկերացրած, այսինքն զանգվածը, որը քվեարկում է եւ ավանդական արժեքների կողմից, ավանդական արժեքները չեն նախատեսում պոլիֆոնիա, ավանդական արժեքները նախատեսում են մոնո, նույնիսկ ստերեո չի, ինքը մոնո է, այսինքն բոլորը նույն կերպ են մտածում, նույն կերպ են հագնվում, նույն կերպ են հաց ուտում, նույն կերպ են շարժվում, քնում, արթնանում, դե այդ են մարդիկ են, ովքեր օրինակ Տրամպը բերել են իշխանության, կամ են մարդիկ, ովքեր Brexit-ի կողմ քվեարկեցին, կամ Հայաստանում են մարդիկ, ովքեր հիմնականում միշտ քվեարկել են իշխանության կողմ, այդ ժամանակին Ռոբերտ Քոչարյանի, հետո Սերժ Սարգսյանի, հետո Նիկոլ Փաշինյանի, այսինքն մարդիկ, ովքեր միապաղաղ են, եւ ման, այդ է իրանց պահանջել աշխարհից որ ինքը լինի պոլիֆոնիկ, նշանակում է, որ դու փոքր բաներին պետք է տեսնեք, սիմֆոնիկ նվագախմբում ամենամեծ ծավալը ջութակներինն է, բայց ակնհայտ է, որ ալտերը կամ կանտրաբասները կամ թավջութակները իրանց բարձրանում են, ել չասած, ասենք, փողային գործիքների, դա է, ասենք, ինկլյուզիվությունը եւ պոլիֆոնիան նշանակում է, որ աշխարհը ժողովրդավար պետք է լինի, հետեւաբար աշխարհը պետք է լինի այն ինչ ինքը ասում է, որ իր իմացած իր սիրած Եվրոպան մահանում է իրականում Եվրոպան երբեք չի մահանում, որտեղ Եվրոպայում այդ պոլիֆոնիան ի սկզբանե դրված է եւ վաստակած է արունով։ Շատերը սխալ են հասկանում եվրոպական ցանկությունը այդ փոքր խմբերին տեղ տալու, դա պահանջը գալիս է ոչ թե նրանից, որ իրանք թույլ են կամ թուլամորթ են կամ չեն հասկանում վտանգները, դա գալիս է նրանից, որ իրանք շատ լավ հասկանում են, որ այդ փոքր խմբերին, եթե դու ազատություն չես տալի, դա վերածվում է խորքային կոնֆլիկտների, իսկ խորքային կոնֆլիկտները բերում են արունայողության։ Հազարամյակներով Եվրոպան տենց է եղել, 30-ական պատերազմը հիշեք, որ մարդիկ, ասենք, չգիտեմ, կալվինիստները եւ լութերանները իրար մորթում էին, եսի ինչի համար, բայց հասկանում ենք, որ երկուսն է բողոքական են։ Կաթոլիկները թե սերկուսին, սերկուսները կաթոլիկներին, այսինքն թույլ տալ ունենալ պոլիֆոնիա, այսինքն տարբեր ձայներ մի հասարակության մեջ, դա ընդհանրապես Ռուսաստանի մասին չի։ Դրա համար եմ ասում, որ պապին անտանելի է եւ մառազմատիկ է։ Ինքը չի հասկանում, որ ինքը այն ինչ որ ինքը խոսում է, ամբողջությամբ հակասում է նրան, ինքը ինչը ուզում է, ինչը կառուցում է եւ ինչ ուզում էր ասել։ Սա հոգեկան հիվանդության եւ ուղեղի արդեն մահվան մասին է խոսում։ Բայց պատերազմի մեջ է գտնվում։ Պատերազմի մեջ է գտնվում, հիմա ինչ որ վերաբերում ինքը սա միտքը մի հատ էլ արտահայտ է, այն մի ճարարքը չեմ լսել, հատվածն եմ մենակ լսել, որ դվիժուխա ուզում ինքը, այդ դվիժուխի պատմությունն է, էլի։ Պարապա մնացել, էլի եմ ասում, պարապա մնացել։ Պատերազմի, թեժ պատերազմի։ Ինքը չի հասկանում պատերազմը։ Շրջանում։ Հա, որտեվ քիչ է ինքը, տենց խոսում է նրա մասին, որ առաջ խաղացում կա, բայց չկա տենց բան։ Ուկրաինական ճակատում ռուսական զորքերի առաջ խաղացում չկա, որի մասին նախագահի մակարդակով կարաս խոսած։ Նույնիսկ 51-րդ բանակի, որը կեսը շրջափակման մեջ է, մակարդակով չես կարող խոսած, որ հիմա Պակրովսկի ուղղության վրա, որ առաջ խաղացում կա։ Չկա առանց բանակի մակարդակով, բանակի ոչ թե Ռուսաստանի զինված ուժերի, այլ բանակի, հա, կորպուսի, դիվիզիայի մակարդակով չկա, կան ինչ-որ առաջ խաղացումներ բրիգադային մակարդակով, այսինքն մարտավարական 400 մետր 300 մետր, ընդ որում առաջ հետ, հա, այսօր կարող է սենց լինի, վաղը կարող է վերադարձնել։ Դվիժուխը կա իրականում։ Եթե իրան ինչ-որ մեկը զեկուցի ամեն օրվա բանը, ասենք, չգիտեմ, ոնց որ ես եմ, ամեն օր առավոտյան մի հատ բացում եմ, երեկվա բաները, Ուկրաինայից ընկերներս ուղարկում են
բաները խորքային հարվածները ռուսական MPZ-ների, եթե գալիս է այտենց ինչ-որ դա է մի հատ նայում, հետո նայում եմ այդ ճակատում ինչա կատարվում, այդ իրանց քարտեզները, online քարտեզներ կան, որտեղ այդ խաղերը ամեն օր նայում ենք, տեսնում ենք ինչա, ասենք բրիգադներով, հերթականցնով, որական ասենք 2-3 ժամ դա ինձանից տևում է։ Դա հիմա ինքը նախագահ մարդ է, լիքը պարապ մարդ ունի կողքերը։ Այն Kinder Surprise-ը, բանը, այլ ռազմական հանցագործներ, որ ամեն օր իրան զեկուցեն, ինքը այտենց լավ է զբաղված կլինի սա որ։ Լուրջ եմ ասում, այնքան դվիժուղ կա այնտեղ, իր ամեն մի բան սատկացրած ալկաշի, որին ինքը չմոբիկ է սարքե տարել այնտեղ, ամեն մեկին որ գալի դրոնը խփում է այդ նկարները, որ դնեն դեմը, բան։ Այդպես ինքը լավ է դվիժուղի մեջ կլինի։ Դե հիմա այսպես կոչված անցումային փուլ է, transition տրանսֆորմացիոն տրանզիշնի փուլ է խոսքը արտադրական ռեսուրսների մասին է եւ արտադրական ռեսուրսների մասին երբ որ ես ասում խոսքը նրա մասին է հին մոդելը որտեղ որ նավթը մեծ գործարանները բաները այսինքն S մոդելը կառավարման որտեղ որ մարդկային կապիտալը պահանջում էր որ այսինքն մարդկային կապիտալի արժև դրված խնդիրները դա մի փոքր ավտոմատացմանը ծանոթ մարդ լինի, հա, ասենք տենց պրոֆտեխ ուսումնարանի մակարդակի մասնագետը բավարար էր։ Գործարան, հա, առավոտ 8-ին պետք է գնաս, մի հատ արանքում հաց ուտես, 5-ին պետք է գնաս տուն, գարեջուրդ խմես, իրիկունը մի հատ երեխա սարքես, հետո տենց ուսախ կյանք։ Ու հերոսացույցի Հա, հիպոթեկդ նայես, բան անես, տարին մի անգամ կարող է գնաս արձակուրդ, այս մոդելը, որը որ կոչվում է American Dream, որը որ 50-ականներին կառուցվել է, ինքը տենց տարածվում էր։ Եվրոպան մի պահ դրանից փոկվեց, մոտավորապես երևի թե դեգոլից հետո, այդ 65-68 թվականի այդ Սարտերի բանի այդ պատմությունները, երբ Եվրոպայում ապրող երիտասարդությունը ամբողջությամբ դեմ կանգնեց Վիետնամի պատերազմին, այսինքն Եվրոպան այդ տարիներին ամբողջությամբ ձերբազատվեց իր հին կայսրական մոտեցումից եւ սկսեց կառուցել նոր տիպի կայսրություն, հա, British Commonwealth-ը այսպես կոչված եւ ֆրանկոֆոնիան, որը ֆրանսիական բանն էր, Ֆրանսիան եւ Մեծ Բրիտանիան վերաձևակերպեցին իրենց ազդեցությունը իրենց նախկին բաներում, արվարձաններում եւ մնացին։ Ամերիկան այդ ընթացքում, ասենք, չգիտեմ, մի քանի պատերազմի մեջ մտավ, մի քանի տեղ տապալվեց, նույն Ինդոնեզիայում բանում եւ այլն, ինքը Եվրոպան մարդուն անձը դրեց գլխավոր ու դա պատմական է այդ ազատությունների խարտիան Անգլիայի ասենք 12-րդ դարի բան այդ Բոնապարտի կոդեքսը բան Եվրոպայում ավանդական էր դա եւ մեծ հաշվով նույնիսկ 20-րդ դարի սկզբի այդ բողոքական էթիկան եւ կապիտալիզմի ոգին Վեբերի աշխատությունում այդ բանը շատ լավ երևում է անձը առաջնայինը Ամերիկայում կորպորացիան եկավ առաջնային բիզնեսը այն ինչ որ Տրամփ ուզում է վերականգնի որ ինքը ասում է 1880-ականներին այդ որ բանը որ պատկերացնեք մինչեւ 1910 թվական խոշոր կորպորացիաների շահութահարկը 0% էր Ամերիկայում Այսինքն այդ կարգի էր, էլի։ Բայց 20 թիվ ունեցան։ Հենց դրա համար էլ ունեցան։ Այսինքն խնդիրը ո՞րն է, դու չես հետևում քո աշխատանքային ինչ ուզում ես արեք, մարդկային կապիտալի կարիք ունես։ Եթե դու չես հետևում քո աշխատուժին, իրանք ո՞նց էին, իրանք գնում էին առաջ էին շարժվում միգրացիոն հոսքերի շնորհիվ։ Իրենք չէին հետևում եղած բան, չէին ապահովում եղած բանվորական ուժի, հա, պայմանական բանվորական աշխատուժի, եղած սոցիալական խնդիրները չէին ապահովում, դրանք ինչ որ թողում գնում էին քաղաքներից դեպի այդ, չգիտեմ, Կանզաս, Դակոտա, Մոնտանա, այն կողմերին, փախնում էին, գնում էին Կալիֆոռնիա, գնում էին նավթային հանքեր, Տեքսասում բանում, բայց ստեղ գործարաններում նոր հոսքեր գալիս Լեհերն էին գալի, գերմանացիք էին գալի, ինչ-որ մասամբ բաներ էին գալի, որոնք գալի լցնում էին այդ գեփը, այդ դատարկությունը փակում էին։ Հետո մի պահ, երբ որ դա դադարեց, Եվրոպայում մեծ պատերազմից հետո, այդ առաջի համաշխարհային կոչված, ահավոր զոհեր եղավ Եվրոպայում եւ այդ ներհոսքը դեպի Ամերիկան դադարեց։ Այդ դադարեց աշխատուժ չկա։ Իրանք չէին հետևում աշխատուժին։
Տենց էլ վարի գնաց։ Շատդաունի պատճառը հենց բժշկական ապահովության հարցերն են։ Այսինքն հանրապետականները ուզում են, որպեսզի բժշկական ծախսերը, որը բյուջեի վրա են նստում, կրճատվեն։ Դե իրանք պարզ է, իրանք այդ 4 տրիլիոնի բաներից, հարկերից ազատում են խոշոր կորպորացիաները։ Իսկ այդ ծախսերը առողջապահական ընկնեն մարդկանց վրա։ Ինչու՞մն է այստեղ հիմնական խնդրեմ մեր լսողները, մեր բոլորս ընկերներն ենք Ամերիկայում, բանն է, shelter-ը, այսինքն ապրելու տեղը, բնակարանը, տունը, որը հիպոթեկով են վերցնում կամ վարձով են տալի, բոլորը գիտեն, որ ասենք 10 տարվա մեջ գները կարող է կրկնապատկվել են, եթե ոչ եռապատկվել։ Հա, հիմա միջին ամերիկյան ընտանիքը, որը նույնիսկ 15 տարի առաջ ինքը միտեղ աշխատում են, իրա սպասվող կամ ռեալ եկամուտները, ասենք կարող է տարին աճել են 7-8%-ով, իսկ այդ տան ծախսերը ասենք կրկնապատկվել են 10 տարվա մեջ, հետո որ գեփ կա։ Այսինքն մարդու մոտ փողը պակասել է։ Փողը, որը ինքը ունի ծախսի վրա, ինքը էլ չի կարող սեյվինգ անի, ավանդներ դնի, բանանի, չի կարողանում, ասենք, բաժնետոմսեր առնի։ Ինքը կորցնում է միջին դասի կարգավիճակը, գնում է դեպի յոլա գնացող աղքատ։ Ինքը որ գնում է միջին դասից, որ դուրս է գալիս դեպի ներքև, ինքը չի կարողանում իր զավակներին ապահովի նորմալ կրթություն։ Հետևաբար, ստեղ սկսում է աշխատել աղքատության ինքնավերարտադրության մեխանիզմը։ Այսինքն ընտանիքը, որը չունի բավականաչափ եկամուտ, չի կարողանում ապահովի իր երեխաներին, զավակներին նորմալ կրթություն, իրենց զավակները փաստացի մնում են նույն դասի մեջ, նույն կարգավիճակով, առանց կրթության շանսերը պակասում են, նվազում են կրկնապատիկ կամ եռապատիկ նվազում են, բարձր աշխատավարձ ստանալու եւ այդ շղթայից դուրս գալու։ Հիմա քանի որ մեզ մոտ աշխարհում տեղի ունենում է փոփոխությունը դեպի արհեստական բանականություն, կվանտային հաշվարկներ, բաներ եւ այլն, այս կորպորացիաների կռիվն է։ Այստեղ պետությունները երկրորդական դեր են տանում։ Այսինքն պարզա չէ, որ Տրամպը որպես այդպեսին ինքը ներկայացնում է ինչ որ կորպորատիվ շահեր։ Նույնպես կորպորատիվ շահեր ներկայացնում են բոլոր երկրների, սենց ասեմ, վարչապետերը։ Դա նորմալ է։ Կամ նախագաները։ Միացյալ Նահանգներին որտեղ նայում եք, դուք պետք է Իրան որպես հակակշիռ դիտարկեք ոչ թե առանձին Ֆրանսիան, այլ Եվրամիությունը։ Լավ, դիտարկեցինք։ Եթե որ տենց դիտարկում եք, տեսնեք, որ Միացյալ Նահանգները Եվրամիությանն են արդեն պարտվում համաշխարհային բան։ Շանս չկա էլ։ Վերջակետ, բրծավ։ Որտեվ ինչ ուզում ես անես, դու միևնույն է, Ամերիկայի Միացյալ Նահանգների establishment-ը King Charles-ին ճանաչում է որպես ճանաչում է։ Ու տենց է։ Ու ոչ բան չես կարող անես։ Ու իրանք մեծ հաշվի։ Եկեք տեսնենք։ Ինչի հետևանքները։ Տեսնում ենք մենք այդ հենց նույն այդ shutdown-ի։ Դե տեսեք, shutdown-ի թեման որն է։ Այս անգամ Տրամպը հայտարարեց հիմնական էլի եղել է shutdown։ Shutdown-ը եղել, եթե չեմ սխալվում, 13 թվականին, 11 թվականին, դες ինչ-որ հիշում եմ։ Օբամայի ժամանակ էր, մի հատ իր ժամանակ էր, եթե չեմ սխալվում։ Իր ժամանակ եղավ թե չէ, թե եկավ հասավ, բան արեցին։ Թեման որն է, այս անգամ ինքը ասում է, որ ինքը պատրաստվում է կրճատել։ Shutdown-ը որն է, ոչ մի պետական մարմին չի գործում։ Այսինքն երկարաժամկետ պարտատոմսերի համար այդ բոների, այսպես ասած, Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը չի դադարում վճարում անել, բայց կարճաժամկետները եւ ասենք այդ աշխատավարձեր, բաներ, ֆեդերալ բոլոր ծառայությունները, բան իրանք գնում են պարապուրտ արձակուրդի առան չվճարվող արձակուրդ։ Դե դրա ասում եմ ներողություն, lockdown-ը չի սազում, բայց դա իսկապես lockdown-ի չէ, բայց lockdown-ին այդ բաներ ուղղաթիռային փող էին բաժանում, մեր lockdown-ին լիքորան փող էին։ Շարունակությունն է lockdown-ը։ Տեսնենք այստեղ ինչ է լինում։ Այստեղ խնդիրը գալիս է կանգնման նրան, որ հիմնականում դա լինում էր, բայց լինում էր ոնց դուրս էին գալի, ասենք կարող է մի շաբաթ չաշխատեին, հետո վերադառնային աշխատանքի։ Հիմա Տրամպը ասում է, որ ես այնտեղ սաղին կրճատելու եմ։ Այսինքն ինքը շարունակում է այդ գիծը, որ ուրեմն գերհարուստների օգտին վերաբաշխված գումարները ինքը նաև ֆեդերալ աշխատողներին, այսինքն դաշնային աշխատուժը, որը որ հիմնականում ողնաշարն է պետության, իրանց էլ է ազատում աշխատանքից
իրանց աշխատանքից ազատելուն զատ ընդեղ նաև սոցիալական բավականին մեծ փաթեթ ունի պետական ֆեդերալ աշխատողը, դա էլ է կրճատվում, որովհետև դե մի հատ թոշակ կա տալի կամ ասենք 3 ամսվա ինչ-որ բանը կտան, որ դուրս բերեն, բայց այդ ամբողջ փաթեթը իրենց ու իրենց ընտանիքի անդամների դուրս է գալիս։ Այդ թվում դուրս է գալի կրթական գումարները, կրթությանը տրվող գումարները։ Այսինքն սպասարկելով կորպորացիա, այնպես չի, որ այդ կորպորացիաները չեն հասկանում, որ այս transition-ն է տեղի ունենում, իրանք cash են հավաքում, որ transition-ի ժամանակ ինքը մեծ տեկտոնիկ փոփոխություններ առաջացնելու։ Ես ենթադրում եմ, որ այդ cash-ը իրանք հավաքում են, որ այլ երկրների խոշոր կորպորացիաները գնեն կամ փողով նվաստացնեն այդ անցումների ժամանակ, բայց ամեն ինչ լավ կլիներ, եթե չլիներ այն մյուս մառազմատիկ բիձուկը, որը տխուր է ու պատերազմ է ուզում։ Այս փոփոխությունը, transition-ը, ինքը լրիվ նորմալ վիճակում կանցներ այս մոդելով, որը որ մեծ հավանականությամբ կբերեր հերթական անգամ Ամերիկայի բանին, աճի, ոնց որ ամեն մի համաշխարհային պատերազմից հետո։ Հիմա դա այդպես չի, որովհետև առաջին եւ երկրորդ համաշխարհային իրականում առաջին համաշխարհային պատերազմը եւ իր հետևանքները, որովհետև 18 թվական, 19 թվականի Կոմպիենը բանը սխալ էր, Վերսալը Կոմպիենը վատ էր ինքը բանի համար, ինքը մեկ մյուս շարունակություններ։ Առաջի եւ երկրորդ այդ համաշխարհային պատերազմները որ կային եւ Եվրոպան ոչ միայն ներգրաված էր, այլ տարածքում էր անցնում։ Հիմա Եվրոպայի տարածքում չի անցնում, ավելին, հիմա անցնում է այնտեղ, որտեղ որ Եվրոպայի հիմնական անտագանիստը Ռուսաստանը մաշվում է։ Թե առաջի եւ թե երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Ռուսաստանը իրականացրել էր Տրոյան ձիու բանը։ Չէ, ինքը տենց էր ստացվել, որովհետև երբ բոլշևիկների հեղաշրջումը եղավ 17 թվականին, փաստացի հաղթած պատերազմում բոլշևիկները հանձնեցին ամբողջ Ուկրաինան, Բելարուսը, բանը Գերմանիային, ընդཐུպ մինչև Վրաստան մենշևիկներն էլ գերմանացիքին բերեցին, դեղել էին կանգնած դրանք։ Այս բաները ինչ եղավ, իրանք ոնց որ նոր ռեսուրս տվեցին եւ Գերմանիան համելի դիմացավ, համ Անտանտը մնաց անհասկանալի վիճակում, որտեղ ինչ-որ մեկը իրանց այնտեղ դավաճանել։ Շատ հետաքրքիր է Հայաստանի Հանրապետությունը, առաջի հանրապետությունը, որ Նիկոլը չի սիրում։ Բայց պետք է ասեմ, որ իրեն շատ ված գա։ Անտանտե անդամ դարձավ հենց Ռուսաստանի մանդատով, որտեղ միակ պետությունը ում ճանաչեցին դա Հայաստանն էր։ Այդ Հայաստանին հասավ, այսինքն Ռուսաստանի կայսրությունը որ քանդվեց, միակը որ մնաց որպես բան, դե Ֆինլանդիան գնաց անկախացավ ու գնաց բան, Շվեդիայի պես նեյտրալ, ել մարդ չկար, մենակ մենք էինք, որ Անտանտի անդամ դարձանք եւ Անտանտի անդամ էլ շարունակել են։ Եվ մենք տենց էլ ավարտել ենք այդ պատերազմը։ Ամեն դեպքում լավ է թողենք այդ շուտ։ Չէ, դա կարևոր։ Դե հա, կարևոր է, կարևոր նշում է, այնա, որը հա, որ բանն է, այդ որ Մասիսը չի սիրում։ Բան մենք Անտանտում Մասիսով, բանով, Կարսով, Հոլթիով, սա մենք ենք։